Հայկական անսամբլի պարուհի Մարինե Մխիթարյանի ղեկավարած արևներ խմբին։ Հիմա օրեք արևներ Գարուն է։ Մարինե Մխիթարյանին, արևներ խմբին, որ Գարունը նվիրեցին մեզ, այս գեղեցիկ Գարունը, շոգա չէ ամռանը, բայց հրազդանում չոգա, մանավանդ երեկոները, նույնիսկ ցուրտը, ինչ ենք անում հիմա Երևանում, իհարկե դիտում ենք այս գեղեցիկ տոնական համերգը մեր բալիկների մասնակցությամբ և բեմահարությամբ։